ամեն տարի ցած եք իջնում եւ տարածվում Արարատի սեր գագաթի։ Արևա վառ, արևա զոր, արևա շող օր է այսօր։ Հավաքվել ենք մանուկներով, ասելիքն է մեր կարևոր։ Մեզ ասում են ձայնավոր, չէ՞ որ խոսքում բանավոր։ Մեր տեղն ունենք կարևոր, առանց մեզ բար չես կազմի, բազ ու հստակ չես խոսա։ Վեց ձայնավոր հենց ունենք, վեց կարևոր ձայն ունենք։ Հայրենը քանի ունի, ասեցի քանի տառ ունի։ Հայրենը լավ, Դավիթը թողոք։ 39 տառով քանի ձայնավոր հենց ունենք։ Ա հիմա ասա ձայնավոր։ Ա ու էլ օ Ահա, բոլորս եկանք ու մի շտա